Այս փոքրիկ լողափնյա քաղաքը գտնվում է հարավ արևմտյան թաղամասում։ Քաղաքի տարբեր ծայրերից շատ երեխաներ շտապում են մեզ մոտ, որովհետև գիտեն, որ քաղաքի ամենալավ ճամբարն ու լողափը գտնվում է հենց մեզ մոտ։ Ամեն առավոտ ճամբարը սկսում են երգով ու պարով, հետո անպայման մշակում են շրջակա տարածքը, իսկ ջերմոցում մշակում ու խնամում են բույսերը, և հետևում, թե ինչպես են օր-օրի ավելի աճում։ Երբ արդեն ամեն ինչ ավարտած են լինում, վայելում են լողափը։ Մեր ճամբարում սովորողները շփվում են նաև կենդանիների հետ, օրինակ այս շաբաթ նրանք տեսան խզբզի նորածին ձագուկին։ Իսկ չարաճիճի պոնին, որ անընդհատ փախչում էր, լողացրեցին։ Ճամբարականի օրը լեցուն է լինում տարբեր հետաքրքիր գործունեություններով։